Չապեր լավ ես տեղ ես։ Հետդ մի քիչ խոսելու բան ունեմ։ Ախպերդ ոնց որ պրոբլեմի մեջ է։ Ոնց, ի՞նչ պրոբլեմ, ասա լուծենք։ Լսի, ես ու փեսես, Արամը, որոշեցինք բիզնես անենք։ Տունը գրավ դրեցինք, 100,000 դոլար վերցրինք, ուղարկեցինք Ամերիկա, որ ավտո առնեն ուղարկեն մեզ։ Բայց ոնց գցում բռնում եմ, մեզ գցել են։ Արա Գագ ջան, դու երեխա չես։ Արա դու չգիտես, որ հիմա սխեմանը տենց է։ Մարդկանցից փողը բեկալում են, հետո զանգում ասում են Սոմալիի ծովայինները նավը խորտակել են։ Արա, հենց տենց է զանգի ասել են, գիտես։ Արա Գագ ջան, տենց բան կար, մի հատ զանգ էիր ասել, ես իմ ֆիրմայով կպատվիրեի, ինչ էր այդ ֆիրմայի անունը։ Գնդակ Ավտո Մոտոր ՍՊ։ Բայց անունից չի երևում, որ քծոցի անգեր։ Ճիշտ ես ասում, ապեր։ Աշկիս ես գնամ դրանց օֆիսը օթանամ։ Հա, գնա։ Արա կլադիշ, արա իմացել եմ այսօր մեկին 100,000 գցել եք, արա ապրեք եղոներ օրս արա։ Հեսա գալ եմ ատե, բան արեք ախպեր, սնանք ճանաչվեք, փակեք օֆիսը գնացեք։ Արա չէ չտպեք ապեն, մեզ ինգեր տղա է։ Здоровой брат, блатной, крутой брат, не отгадали, не.